Բարի օր Ժողովուրդ ջան, սպասենք մի քանի րոպե միանան մեր ընկերները, ժողովուրդը ու կզրուցենք։ Ուզում էի դնեի ալբոմնի, բայց Facebook-ը գժվել է էլի։ Facebook-ը գժվել է, խառնում է իրար կադրը, չկարողացա ասենց լայնությամբ միացնեի։ Բարև բոլորին, բարևներ։ Մի հատ գրեք ոնց է լսվում էլի, որ սենց եմ խոսում։ Մի րոպե սպասենք Ժողովուրդ ջան ու սկսենք լայվը։ Մի հատ գրեք ոնց է լսվում։ Մաքսիմում կիսվեք, մաքսիմում ռեպոստ արեք, կարևոր բան կա խոսալու, մի հատ Ժողովուրդ ջան գրեք, երևի ուշ է, հա ձենս հասնում տեղ։ Մի հատ գրեք իմանամ ձայնս լավ է լսվում, թե բարձր խոսեմ, որովհետև շտատիվի վրա է հեռախոսը, հեռու եմ նստած։ Отлично слышно, մերսի։ Ասացի արդեն մտածում եմ, որ երևի կոմենտները չի աշխատում, լավ է լսվում։ Ուրեմն գնացինք Ժողովուրդ ջան։ Առաջինը ուրախ եմ բոլորիդ տեսնելու, որովհետև շուտվանից դուրս չենք եկել լայվ, կարանտինի մեջ ենք, մի քիչ պասիվ ենք այս քանի վաղտը ժամանակ։ Բոլորիդ ուրախ եմ տեսնել, հուսով եմ, որ բոլորիդ մոտ ամեն ինչ նորմալ է, լավ է, առողջ եք ու ամեն ինչ լավ է։ Ուրեմն Ժողովուրդ ջան, ինձ թվում է բոլորս էլ զգացել ենք, որ ուզում եմ այսօր խոսենք կարևոր մի քանի հարցի շուրջ, հակաթևի, հակառոբասերժական թևի ակտիվության մասին ու խուճապի մասին։ Ուզում եմ, որ բոլորդ մաքսիմում ռեպոստ անեք, ինչքան հնարավոր է, ինչքան կա, որ հասնի իրանց այս ինֆորմացիան էլ ու խոսանք Հեղափոխության պահապանների նախաձեռնության մասին։ Քանի որ պասիվ ենք ու ինչ-որ գործողություններ ենք արել, ասեմ հենց այդտեղից սկսենք սկզբից, ինչ-որ գործողություններ ենք արել, զբաղվում ենք մեր ներքին հարցերով, իրանք շատ դեպքերում մտածում են, որ մենք ինչ-որ բանով կարող նեղացել ենք հեղափոխական թմից կամ եւ այլն, դա արդեն կարևոր չի, ինչի էին այդպես հասկացել, մենք ենք արել թե ինֆորմացիայի վակուումից էր այդպես եղել, իրանք այդպես չհասկացան ու իրանք այդպես սկսեցին մտածել։ Դա լավ է, որ նման բաներ է կատարվում, դա շատ լավ է, որ իրանք կարան այդպես բաներ մտածեն, բայց դες ասեմ, որ հստակ հասկանալի լինի, մենք գաղափարի շուրջ ենք հավաքվել, մենք կամավորներ ենք ու բոլորս էլ լավ հասկանում ենք, հստակ հասկանում ենք կամավորը ինչ է։ Ինչ գաղափարի շուրջ է հավաքվում ու ինչ կարող անի։ Կամավորները ինչքան բոլոր դաշտերում կապ չունի, թե պատերազմա, թե քաղաքական դաշտա, թե ուրիշ դաշտա, չգիտեմ, թե բիզնես, եթե կամավոր մարդ ինչ-որ գործողություններ անում, նա հզոր է առավել եւս բոլորից այդ 100%։ Հենց որ եթե դուք մտածում եք, որ մենք կարող է ինչ-որ ձև թեքվենք կամ ինչ-որ ձև չանենք այն գործողությունները, ինչի շուրջ որ հավաքվել ենք, դուք ահա որ սխալվում եք։ Դա մեկ, երկրորդը։ Ուրեմն կամավորները այնքան ինչով են հզոր։ Հզոր են դրանով, որ իրանք գնում են իրանց արժեքների հետևից։ Իրանք պաշտպանում են իրանց արժեքները, ձեռք բերած արժեքները։ Հեղափոխությունը մեր ձեռք բերած արժեքներն է։ Հեղափոխությունը մեր այն արժեքներն են, որ մենք կյանքում չենք կարող դավաճանենք ու կյանքում չենք կարող հետ կանգնենք այդ
արժեքներից։ Մենք համախմբվել ենք այդ արժեքների շուրջ ու առավել եւս ասեմ, որ մենք այսօր երևի պիկի վրա ենք, էլի ասեմ ձեւ համախմբվածության բարձր մակարդակի վրա ենք ու հավատացեք, որ դուք ընդհանրապես շանս չունեք, ընդհանրապես տարբերակ չունեք ինչ որ գործողություններ անելու։ Ասեմ ինչի, որովհետեւ դուք շատ պրիմիտիվ գաղափար ունեք։ Դոլարի զնակերով կամ ինչ որ եվրոների զնակերի շուրջ համախմբված եք, դուք արժեքների շուրջ համախմբված չեք, դի մեկ։ Դրա համար տարբերակ չունեք ոչ մի ձևի հաղթելու։ Եթե ձեզ ինչ որ մեկը հույս է տալիս, որ դուք կհաղթեք, հավատացեք, որ մենք ամեն ինչ անելու ենք, որ դուք կրվեք։ Ու անում ենք։ Հենց մենակ այդ հարցը, որ դուք չունեք դաժե մտածող ստրատեգ, որ ինֆորմացիոն վակուումի մեջ մտածում եք, որ մենք կարող է հետ կանգնենք մեր արժեքներից։ Հենց դա է ցույց տալի, որ դուք պրիմիտիվ եք։ Հենց դա է ուրախացնում է, բայց ես ավելի շատ իհարկե եթե ինձ հարցնեք, ես ավելի շատ կուզեի, որ հակառակորդը ուժեղ լինի։ Հակառակորդը երբ որ ուժեղ է, մեզ էլ է ձգում դա։ Բայց դուք պրիմիտիվ եք, դուք չկաք, ոչ մի ստրատեգիաների մեջ չկաք։ Իմից որ ձեր ֆլեշ մոբերը, ձեր, չգիտեմ, ինչ որ sense 45 հոգով լայվեր անելը, այս երկրում բան չի փոխելու։ Դուք չունեք էլ շանս։ Ես ձեզ խոսք եմ տալի դա։ Ու ասեմ ինչի եմ խոսք տալի դա։ Բոլոր մակարդակի հակաթևերին հեսա հերթով թվում եմ ինչ եմ խոսք տալիս ու ինչ եմ խոսք տալիս։ Առաջինը են ցածր մանր մունդր բաներին ասեմ, որ դուք այդ ձեր գրառումներով, ես իմ սենց իբր մենք, չգիտեմ, ինչ որ օրենք ենք խախտում, օրենք երկրում գոյություն ունի, թո օրենքի սահմաններում մենք պատրաստ ենք պատասխան տալու։ Դա ձեր գործը չի, դա ձեր ասելով չի, ձեր քննարկելով չի, որ մենք ինչ-որ բան խախտում ենք կամ չենք խախտում։ Դուք չկաք այդքան, որ ասեք, դատարան գոյություն ունի, օրենք գոյություն ունի։ Դա մեկ։ Երկրորդը մյուս խավին եմ ասում։ Ես նոր ասացի կամավոր համախմբված թմի մասին։ Ուրեմն ձեզ ես նոր ասացի մեկ էլ այն մասին, որ դուք հնարավոր տարբերակ չունեք հաղթելու։ Ուզում եք խուճապով ակտիվացեք, ուզում եք առանց խուճապի ակտիվացեք, ուզում եք սաղավաղտ ակտիվ եղեք։ Թքած ունեմ ձեր ակտիվության վրա։ Մենք բոլոր ժամանակ 24 ժամ կանգնած ենք, 24 ժամ կանգնած ենք հեղափոխական թմի կողքին ու հավատացեք, ձեր խուճապը մեզ ոնց է հասնում։ Ձեր մեջ մեզանից մարդիկ գոյություն ունեն։ Մի հատ էլ խուճապ հեսա կուտեք, որ հասկանաք ինչի մասին է խոսքը։ Ձեր շշուկով խոսակցությունները, դա ձեր շրջապատում հասնում է մեզ։ Այնց որ կա հնարավոր տարբերակ չունեք դուք։ Դուք կրվել եք, կրվելու եք, կրված մնալու եք ձեր տեղը։ Վերընկեք ձեր տեղները։ Ասում եմ ավելի բարձր մակարդակի խավի հակաթևին։ Ուրեմն լսեք, ասած գիպոթետիկի պատկերացնենք, դա անհնար է, բայց ասում եմ, պատկերացնենք այդ ձև մի բան։ Պատկերացնենք այդ ձև մի բան։ Որ դուք ինչ որ անհնարին տարբերակով, որ ասում եմ, ուզում եք սահմանադրությունը տապալեք։ Ուզում եք երկիրը տանեք քաոսի։ Ուրեմն ես ձեզ խոսք եմ տալիս, որ հեղափոխության պահապաններ նախաձեռնությունը անելու է ամենաանհնարին, հեսա կասեմ ինչ կանի։ Քանի որ դուք չգիտեք բոլոր անդամներին, անդամների մի մասը երկրում է, չէ՞, ձեր մեջ է։ Մի մասը ձեր կողքին է, ձեզ դավաճանում է, այսինքն դավաճանումը ո՞րն է, մեր համար է աշխատում, այսինքն ճիշտ գործ է անում։
Դուք կմտածեք, որ ձեզ դավաճանում են, բայց իրանք ձեր կողմնակիցները չեն։ Իրանք մեր կողմնակիցներն են։ Ձեր ամեն մի քայլի մասին մենք տեղյակ ենք։ Դա երկրորդը։ Երրորդը, եթե դուք տապալեցիք այդ ամեն ինչը, պատկերացնենք այդ ձև։ Եթե դուք երազում եք այդ մասին, հավատացեք, այն մարդիկ, ումը որ դուք գիտեք, պատրաստ են ամեն ինչի։ Նորից եմ говорю, պատրաստ են ամեն ինչի։ Վերենգեք տեղներդ։ Այս թիմը, որ հիմա ղեկավարության գլխին է, պետք է հանգիստ աշխատի առաջի շրջանը 4 տարի, 5 տարի։ Ձեզանից բրծնելու համար։ Երկրորդ 2 ժամկետը պետքա աշխատի զարգացման process-ների համար։ Ու դուք չեք խանգարելու դրան։ Ու դուք չեք կարողանալու խանգարեք դրան։ Ասեմ ինչի։ Նորից եմ ասում, եթե պատկերացնենք անհնարինը դուք արեցիք ինչ-որ բան, որը բան է։ Հենց ոսկոր կկանգնի ձեր կոկորտին, ասում եմ, մենք մեր սարերը լավ գիտենք, մեր անտառները լավ գիտենք, ասում եմ, ձեր մեջ երկրում մեր արժեքները, կրողները հսկայական քանակ է։ Դուք պատկերացում չունեք ինչ նախաձեռնություն է, պատկերացում չունեք մենք ոնց ենք կազմակերպած, պատկերացում չունեք մենք ինչ ենք պատրաստ։ Մենք ձեր երազի ամենակաշմար տեսակը կլնենք։ Մի փորձեք տանեք երկիրը խաոսի։ Ամենավատ երազը կնենք։ Դու ամեն օր մեր դեմքերը կտենակ այն մարդկանց, ով գիտեք, որ այդ մարդիկ լիդերներն են։ Ես ասում եմ, մենք մեր անտառներն ու սարերը լավ գիտենք։ Հանգիստ վերենգեք տեղներդ։ Հիմա ասեմ մյուս շարունակեմ միտքս 2 ժամկետի մասին։ Այսինքն դուք հիմա էլի եք վատանում, որովհետև մի առաջի ժամկետը մինչև 22 թիվ, հետո 2 ժամկետը, դուք էլի եք վատանում, որովհետև դա հասնում է արդեն 2032 թիվ։ Ես ինչի եմ այդ ձև մտածում, որ այդ ձև պետք է լինի։ Մեր ազգը պետք է տա այդ հնարավորությունը, ոնց որ տվել է հեղափոխությունից հետո 70%, պետք է ամբողջ ժամանակ տա այդ հնարավորությունը այս իշխանությանը, որ նոր էլիտա գա, նոր էլիտա, ոչ թե ձեր երեխեքի պես Ящикներով մանգան փողոցները մարդկանց տփեն եսիմ ռեստորաններում եւ այլն, այլ պետքա սարքենք էլիտա, որ այդ էլիտայով հպարտանանք։ Այդ էլիտան պետքա լինի, նենց էլիտա, նենց երիտասարդներ պետքա լինեն, նենց պետքա խավ դաստիարակվի, որ այդ խավը հպարտության առիթ տա։ Այդ խավը պետքա լինի ոչ թե ящикներով մանեկող տղաներ երիտասարդներ, այլ պետքա լինեն խելացի տղաներ, չգիտեմ, IT սեկտորից, մյուս սեկտորից, տարբեր տեղերից, զարգացած երիտասարդներ, զարգացած ծերունդ, ու այդ ծերունդը կա, այդ ծերունդը մեր մեջ է, այդ ծերունդը մենք ենք, դուք չեք, դուք ձեր երեխեքը չեն։ Ձեր երեխեքը եթե լինեին, այսօր կլինեին այս իշխանության կողը։ Ձեր ծերունդը որը լիներ, հեղափոխություն չէր լինի։ Դուք հետամնաց սերունդ եք։ Դուք կորցրել եք, ձեր ժամանակը անցել է։ Դրա համար կրվել եք սաղավաղտ։ Մեկ բան ասեմ ձեզ, եթե դուք սենց ասեմ, էլիտա եք, իհարկե բակագծերի մեջ, Իսրայելի տարբերակ ասեմ, 1948 թվին Իսրայելը ձեռք բերեց պետականություն։ 1980 թվին, 32 տարի հետո, Իսրայելում թոշակը $500 էր, 32 տարի հետո։ Տականքներ, այ տխմարներ, եթե դուք ձեզ համարում եք ինչ-որ էլիտա, հիմա ասեք, ձեր ղեկավարած Հայաստանում 30 տարվա մեջ քանի հազար դրամ էր թոշակը, 15, 16, այդ ինչքան դոլար էր անում։ Չփորձեք ինձ պատմեք, Ռոբի վաղտ, ես իմ լավ էր, Ռոբի վաղտ սենց էր, Ռոբի վաղտ սարքվում էր,
Դրան էլ պատասխաններ կան։ Հիմա չեմ ուզում այնտեղ այդքան գնամ հասնեմ այնտեղ, բայց պատասխաններն էլ որ ամբողջ աշխարհում աճ էր գնում, հսկայական աճ էր գնում 0%-ով փողեր էր բաժանվում, դոլար էր բաժանվում, այդ 0%-ով դոլարներ գալիս է ու իրանք այդ փողերը ներդնելով երկրի մեջ սարքելով, բանանելով 18 միլիարդ 10 տարվա մեջ փող հանեցին երկրից։ Այսինքն այդ սարքել իրանց շատ ձեռք էր տալիս։ Ձեռք չտար չէին սարքի։ Թոշակը բարձրացնել ձեռք չէր տալիս, չէին բարձրացնում։ 15000 20 տարվա մեջ 15000 թոշակ էր, 25 տարվա մեջ 15000 թոշակ էր մնում։ Թոշակառուների թոշակը։ Այդ չի ձեր էլիտան, այդ չի ձեր սերունդը։ Այդ ինչ է ասում ձեր մասին։ Որ դուք հետա մնացեք։ Ու այսօր դուք ուզում եք պայքարեք, գանք, այնտեղ վերցնենք, ինչ որ բան փոխենք, պարոն Փաշինյանը չի կարում ղեկավարի։ Կարագից հիշացնեք գոնե մի տարի, որ մեր երկրում լիկվիդնեսը բյուջետի, այսինքն եկամուտը բյուջետի 1 միլիարդ 100 միլիոն դոլար ավելին փող է եղել։ Ինչ որ մեկը կարա ինձ հիշացնի այդ մասին։ Կամ ցույց տա ինչ որ թուղթ, որ մենք մի բացի բյուջեն կատարելուց 1 միլիարդ 100 միլիոն դոլար փող ենք ունեցել ավել։ Էդմոն կլասիկ ջան, քեզ էլ եմ ասում։ Այսօր տեսել եմ քո post-ը, Ճապոնիայից օրինակներ ես բերում, որ Ճապոնիան 926 դոլար փող է բաժանում, Ամերիկան 1200 դոլար փող է բաժանում բոլոր իր քաղաքացիներին։ Ու դու նայես այս օրինակը բերում, որ ինչի մեր մոտ ինչ որ ուրիշ գործողություններ չեն արվում։ Քեզ էլ ասեմ էսա։ Դու լավ գիտես, դու մանիպուլյացիա ես անում, դու լավ գիտես, որ Ճապոնիայում էլ, Ամերիկայում էլ ինչ մակարդակ է կյանքի։ Այդ 926 դոլարը Ճապոնիայում իրանց աշխատավարձի 30%-ն է։ Այսինքն մեր 60000 դրամը աշխատավարձի 35%-ն է։ Այսինքն նույն մակարդակով է այդ ամեն ինչը կատարվում։ Իրանց մոտ եթե մի սենյականոց կվարձրի այս վարձնում 3300 դոլար փող արժի մոտավոր։ Այսինքն 926 դոլարը իրանց համար փրկություն չի։ Մանիպուլյացիա մի արեք ժողովրդին, մի տարեք ժողովրդին ուրիշ կողմ։ Էդմոն Մարուկյանին եմ նորից եմ ասում։ Արմենիայով, Armnews-ով, ինչ ուզում եք կարակ պատմեք։ Պատմեք, ինչ ուզում եք։ Որ դուք չպատմեք էլ իրան պատմելու են, հորինելու են։ Բայց մարդիկ պետք է հասկանան մի բան, որ կա մակարդակ կյանքի։ Այդ մակարդակը երկրում այսքանը նորից եմ ասում, եթե Ճապոնիայում 30%-ն են տալի իրենց աշխատավարձի, մեր մոտ էլ են 35%-ը տալի իրենց աշխատավարձի։ Ինձ որ անցանք, էդ էլ անցանք։ Հիմա ասեմ Ինձ թվում է այդքան ձեզ հերիք է, մինչև 2032 թիվը մոռացեք, դրանից հետո իհարկե կգա նոր սերունդը, ոչ ձեր երեխեքը, ոչ ձեր դուք արդեն երևի կեթակ թոշակի 20000, 25000, այսինքն 25000 չէ, կեթակ թոշակի, մինչև այդ իհարկե մեր թիմը հեղափոխական արդեն թոշակները սարքած կլինի հսկայական թոշակներ, կեթակ կստանաք ընդ գոյատևեք։ Եթե նստած չկլինի կամ մահացած չկլինի, հա, իհարկե։ Ով նստած կլինի, իհարկե դրանք չեն ստանա, իրանք լավ կոմֆորտնի Ուսլովյաներում, կոմֆորտնի դրության մեջ կնստեն բերթերում, որովհետև պետք է պատասխան տան այդ տասնյակ միլիարդների համար։ Նետի է ձեզ։ Հիմա ասում եմ մերոնց։ Ջորջ ջան, հավատացեք, իրանք իրանցից ոչ մի բան չեն ներկայացնում, բայց մի հատ կարևոր բան կա։ Նոր ես սկզբից էլ ասացի, ով սկզբից չի տեսել, հետո կնայի։ Երբ որ մենք չենք աշխատում, մենք пассив ենք լինում, իրանք առիթից օգտվում են։ Դրա համար մենք պետք է пассив չլինենք, մենք պետք է համախմբված լինենք, մենք իհարկե ես չեմ ասում հեղափոխության պահապանների մասին, որտեղ հեղափոխության պահապանները ամբողջ ժամանակ 24 ժամ ինչ որ գործողությունների մեջ են, դա խնդիր չի, ես ասում եմ մեր սովորական հայ ժողովրդի մասին, ովքեր որ հեղափոխության աջակցում են, հեղափոխության հետ են եւ այլն։ Հիասթափվելու կամ մտածելու այդ մասին չկա ոչ մի իրական ինչ որ
պահանջ է դրան։ Ես նորից եմ ասում, շատ խնդիրներ կան։ Ես ուրիշ լայվ կանեմ, կասեմ այդ մասին էլ, որ ինչ հարցեր են մնացել, ինչ հարցեր պետք է լուծվեն, բայց շատ հարցեր, հսկայական հարցեր այս թիմը, մեր հեղափոխական թիմը, մեր լիդերները իրականացրել են։ Ես ինչ եմ ասում, առաջի 4 տարին իմ տեսակետից եմ ես ասում, իմ տեսակետով եմ ասում, իրանք հեսա կվատանան մինչև 2032 թիվ լսան լայվի մեջ, հեսա կվատանան, բայց ես իմ տեսակետով եմ ասում, դա, որ առաջի ժամկետը 4 տարվա, այս 30 տարվա տականքներից ազատվելու ժամկետն է, այս 30 տարվա տխմարներից ազատվելու ժամկետն է, սրանցից պոկ գալու ժամկետն է, առաջի իհարկե գործողություններ անելով, ինչ-որ առաջ գնալով եւ այլն, այդ ժամկետն է։ Մյուս երկու ժամկետը ես ասացի ինչի մասն էր խոսքը։ Զարգացման, նոր սերունդ դաստիարակելու, փոխանցելու դեմոկրատ մեթոդներով օրենքի սահմաններում իշխանությունը եւ այլն։ Ու մենք պետքա կանգնած լինենք, մենք պետքա հստակ լինենք, մենք պետքա չկասկածենք, մենք պետքա հստակ գնանք առաջ։ Եթե չեղավ այդ հստակությունը, իհարկե դա էլ է տարբերակ։ Բայց ես ասում եմ, ես պատրաստ եմ դրա, ես համոզված եմ, որ մեր նախաձեռնության բոլոր անդամներն պատրաստ կլինեն։ Ու ավելի կշատանան այդ անդամները, որ եթե հանկարծ մենք սխալ թույլ տվեցինք ազգովի, իրանք դա չեն մարսելու, որովհետև մեր հայրենիքն է, մեր հայրենիքի զարգացումն է կանգնած մեր առաջ, այսինքն դրած է ամեն ինչ ամենաբարձր մակարդակի մեր դիմաց։ Պայքարը գնալու է ամենավերջի ձև, ես ասացի, բոլոր դեպքերում հետ կանգնել չի լինելու, բոլոր դեպքերում։ Դրա համար, եթե այսօր մենք հստակ թույլ չտանք ոչ մի սխալ, դրան չենք հասցնի։ Եթե մենք կանգնած լինենք, դրան չենք հասցնի։ Եթե մենք պինդ լինենք, իրար հետ լինենք, համախմբված լինենք, դրան չենք հասցնի։ Ու միանշանակ իշխանությունը, երբ որ ունի լեգիտիմность, երբ որ ունի աջակցություն, ավելի հստակ է գործում, ավելի արագ է գործում, ավելի լավ արդյունքներ է ունենում, երբ որ ունի ավելի մեծ լեգիտիմություն։ Դրա համար պետք է այդպես կանգնած լինենք, պետք է անենք ամեն ինչ, որ այդ լեգիտիմությունը մնա, որ կարողանանք հստակ ժամանակի մեջ 5-ից 7 տարվա մեջ կարելի է չէ, բոլոր սպեցիալիստները ասում են, որ նոր պրոգրեսիվ սերունդ լինում է դաստիարակել, սարքել, չգիտեմ, ուսում տալ եւ այլն ու բերել առաջ, որ հնարավոր լինի փոխանցել իշխանությունը նորմալ զարգացած երիտասարդ թմի։ Դրա համար այդ ամեն ինչը իր բոլոր զարգացումներով պետք է կազմակերպենք ու ժողովուրդը դրա համար պետք է կռիվ տա, ժողովուրդը պետք է դրա համար կանգնած լինի։ Ուրիշ տարբերակ չկա։ Բոլոր երկրներում, հավատացեք, բոլոր երկրներում, զարգացած երկրներում ամեն օր պայքար է գնում, որ այդ զարգացած երկիրը չգնա կաշառքի, կոռուպցիայի տականքների ձեռքը։ Բոլոր կապ չունի որտեղ է։ Անգլիայում, Ամերիկայում, չգիտեմ, Շվեյցարիայում սա չեմ պարկել զագար ընդունում ու ասում է սա լավ է, վсё մենք արդեն սենց ենք ապրելու։ Չէ։ Ամեն օր կռիվ են տալի իրենց լավ ապրելու համար։ Դրա համար մենք պետք է կանգնած լինենք մինչև վերջ։ Մենք էլ պետք է կռիվ տանք։ Մի մոռացեք այդ մասին։ Էս էլ վերջ, Ջորջ ջան։ Մի հատ վերջի կարճ բան ասեմ, այն հիմարներին, ովքեր որ հելնում են այս վերջերս ով հասնի դուրս է գալիս լայվ անում։ Ում չէի տեսել, այս վերևի 2-3 օրվա մեջ տեսել եմ արդեն Facebook-ում։ Չգիտեմ, ինչ ասեմ իրանց, բայց մեղք եք։ Ոչ գործից եք հասկանում, ոչ կյանքից եք հասկանում։ Ուզում եք ճանաչված դառնաք, չգիտեմ, որպես ճրզիկ, պզիկ, չգիտեմ, խալաթով հակած ինչ-որ բաներ դարձեք։
Բայց հիմարություններ մի արեք էլի։ Վերջը ձեզ ժողովուրդը նայում է, էլի ձեր դեմքին է նայում։ Իհարկե թե ուզում եք որ ձեզի որպես հիմար ընդունեն, խնդրեմ արեք։ Բայց մի մտեք մեր դաշտ։ Մտակ մեր դաշտ տնորելու ենք ձեզ։ Փոխհարաբերական իմաստով եմ ասում։ Չմտածեք, չբանանեք, մանիպուլյացիաներ չանեք։ Այսքան ժողովուրդ ջան։ Սրանից հետո ակտիվ ենք լինում, ակտիվ գնալու ենք առաջ, հաղթելու ենք, հաղթելով գնալու ենք մինչև վերջ։ Ուրիշ տարբերակ չունենք, նորից եմ ասում, չկա տարբերակ։ Տարբերակը մեր երկիրը ծաղկացնելն է, ես ասացի Իսրայելի տարբերակը 30 տարվա մեջ իրանք սարքեցին երկիր, որը որ ուներ $500 թոշակ, $500 թոշակը դա բերում է իր հետևից լիքը ուրիշ լավ բաներ։ Չեմ ուզում հիմա այս լայվի մեջ խորանամ այդ ուղղությամբ թվերի եւ այլն։ Այսքան ժողովուրդ ջան, դուխով ձեր ցավը տանեմ, հեղափոխության պահապաններ, դուք փոխելու եք շատ բաներ։ Դրա համար պետք է այդպես համախմբված մնանք մենք։ Ուրիշ տարբերակ մենք չունենք։ Մեր երկրի համար, մեր հայրենիքի համար անելու ենք ամեն ինչ։ Հեղափոխության պահապանները կան, մնալու են ու ավելի ուժեղանալու են։ Ու դրանք ովքեր որ խոսում են ինչ որ բաներ, անկապ բաներ եւ այլն։ Հավատացեք, մենք ձեր երազի կաշմարն ենք դառնալու։ Եթե ոչ ամեն օրը մեջ դուք մեզ տենալու եք երազներում։ Հավատացեք։ Հենց որ պատրաստվեք դրան։ Ժողովուրդ ջան, դուխով ձեր ցավը տանեմ, հայր ջան, հաղթելու ենք, կեցե Հայաստանը, կեցե Արցախը, կեցե հայ ժողովուրդը։ Այսքանը կիսվեք, մաքսիմում ռեպոստ արեք, թող տարածվի, թող լսեն, թող իմանան ինչ է կատարվում այս թվում։ Հաջողություն։